Բարև ձեզ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում օր հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան։ Բարև ձեզ, շնորհակալություն զրույցի իրավիճան ընդունելու համար։ Վերջին 2-3 օրը ձեր անունը ամենաշատը հավանաբար գիտեք ինչ է հոլովում։ Ասում են, որ դեմ եք քվեարկել Սամվել Շահրամանյանի թեկնածությանը։ Ամեն դեպքում Հայկ Խանոմյանը թեման գեներացրեց, նա գրեց, դուք ոչ հաստատեցիք, ոչ շղթեցիք։ Շնորհակալություն հրավերի համար։ Քվեարկության գաղտնիությունը իմ սահմանադրական իրավունքն է, և միջև քվեարկությունը ես քվեարկությունից հետո այն հարցադրմանը, բոլոր կողմերից այն հարցադրմանը, թե քվեարկելու կողմ եմ քվեարկելու, թե դեմ եմ քվեարկելու, ես հստակ պատասխան եմ տվել, որ քվեարկելու եմ իմ խղճով, իմ պատկերացումներով և ըստ հայրենիքի հանդեպ այս պահին իմ ունեցած պատկերացումների, այժմ էլ ոչ երգում եմ և ոչ էլ հաստատում եմ Հայկ Խանոմյանի պնդումը, ցանկացած ոք կարող է իր տրամաբանական եզրահանգումը ունենալ։ Հետաքրքիր նաև է, որ այդքան պատգամավորներից այդ թեմայով շոշափվեց միայն ձեր անունը։ Կարծում եմ, որ այդ հարցերը պետք է ուղեք շոշափողներին, թե ինչու հենց իմ անունը։ Միգուցե դա պայմանավորված է նրանով, որ ես այն դիրքորոշումը հետևյալն է եղել, որ ես որևէ տեղ, որևէ կերպ չեմ ասել, որ կամ կողմ եմ քվեարկելու, կամ դեմ եմ քվեարկելու, միգուցե դրանով է եղել պայմանավորված այդպիսի եզրահանգումը։ Գուցե Սամվել Շահրամանյանի թեկնածությունն առաջարկ կողմները, հետո էլ նրան ընտրողները այն հիմնական արգումենտն են բերում, որ նրա անձի շուրջ հնարավոր կլինի համախմբել արցախյան քաղաքական դաշտի հիմնական դերակատարներին։ Կարծում եմ արցախյան քաղաքական դաշտի առնվազն 4 դերակատարների համախմբում մենք տեսանք, ուզում եմ մի կարևոր փաստ արձանագրել, որ 5-րդն էլ շնորհավորեց։ 5-րդն էլ շնորհավորեց, այո, բավականին ճիշտ նկատառում էր ձեր կողմից, 5-րդն էլ շնորհավորեց, արդեն փոխվել է Արցախի ներքաղաքական կոնյուկտուրան, եթե նախկինում հիմնական քաղաքական պատասխանատուն, ոչ միայն հիմնական, այլ հենց միակ քաղաքական պատասխանատուն որպես քաղաքական թիմ Ազատ Հայրենիք ԿՄԴ դաշինքն էր, հիմա քաղաքական պատասխանատվություն համապատասխանաբար կիսում են ԱԺԿ դաշնակցություն և արդարություն խմբակցությունները, որտեղ նրանք էլ են առաջադրել նախագահի ձեռնշած թեկնածուին, և արդեն ձեր հաջորդ հարցազրույցների ժամանակ հանգիստ որպես իշխանության ներկայացուցիչներ կարող եք հրավիրել նաև այդ խմբակցության ներկայացուցիչներին։ Այդ առումով ունենք ընդդիմության այլ ընտրանք։ Կարծում եմ, շնորհավորելը դեռևս չի նշանակում համախմբվել, ես էլ պետք է արձանագրենք, առնվազն որ քաղաքականապես սա ճիշտ քայլ էր, շնորհավորանքը և հնարավորությունը ընտրված նախագահին գործելու, սա միանշանակ այդպես է, բայց պնդել, որ երկիրը մնացել է առանց ընդդիմության, նույնպես ճիշտ չէ, իհարկե ընդդիմություն կա։ Իմ ասած այն էր, որ չունենք ընդդիմության այլ ընտրանք, առաջ չունենք իշխանության այլ ընտրանք, ունենք ընդդիմության մի քանի թե, հիմա ունենք մեկ ուժ, որ հստակ ասում է, որ ինքը ընդդիմություն է։ Կարծում եմ ընդդիմության այլ ընտրանք էլ կա, որովհետև կան արտախորհրդարանական ուժեր, որոնք որ նույնպես ինչ-որ որևէ տեղ չեն կիսում, չեն պատկերացնում, այդ արտախորհրդարանական ուժերը նույնպես իրենց տեսակետներն արտահայտում են, այդ թվում նաև հանրային դաշտում են արտահայտում, բոլորը այդ մասին տեղյակ են։ Հարցն այն է, որ այդ արտախորհրդարանական ուժերը որքան ազդեցություն ունեն հասարակության շրջանում, ինչպիսի քաղաքական ուժ, ներուժ ունեն, ինչպես շատերը կարծանագրեն, կշիռ ունեն, կարծում եմ դա է հարց, բայց այն, որ ընդդիմության այլ ընտրանք կա, միանշանակ կա։ Ընտրություններին Երևանի արձագանքին անդրադառնանք, պաշտոնական շնորհավորանք Հայաստանի Հանրապետությունից կարծես չեղավ, թե ինչու երեկ պարզաբանեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հավանաբար լսել եք։ Այո, նաև եւ կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը իր խոսույթի մեջ նաև օգտագործեց սեփական սահմանափակվածություն տերմինը, այսինքն դիվանագիտական խնդիրը, այնտեղ մի մեկ ուրիշ հարցով այս հարցին պատասխան կար, որ մենք փորձում ենք մեր բոլոր քայլերը առաջնահերթորեն համապատասխանեցնել միջազգային հանրության ձևակերպումներին, մեկ հարցի այլ պատասխան էր սա, կարծում եմ այս պատասխանի կոնտեքստում է նաև այս ձեր վերջի նշածը, հիմա իմ կարծիքով Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունների գործողությունները միմիայն ներ
հայկական տիրույթում չպետք է մենք դիտարկենք, այլ պետք է ընդհանուր աշխարհակահաղական կոնտեքստի մեջ սրան նայել, այդ դեպքում երևի ավելի պարզ կլինի, թե ինչու է, ինչու չի շնորհավորել։ Իմ հարցը հենց դրան էր վերաբերում, հուզական մակարդակով իհարկե տհաճ է, որ Երևանից չեն շնորհավորել։ Ինչ ունենք այդ հուզական մակարդակից դուրս, եթե իրական իրավիճակը փորձենք հասկանալ։ Իրական իրավիճակի մասին էր հենց իմ խոսքը, որ եթե իրենք ասում են, որ մենք այժմ գնում ենք դիվանագիտական այնպիսի խոսույթով, որը որ ընդունված է միջազգային հանրության կողմից, այստեղ հասկանալի է դառնում, որ հենց դա է պատճառը, որ իրենք չեն շնորհավորել Արցախի Հանրապետության նախագահին, որովհետև դիվանագիտական տեսանկյունից իրենք հիմա այն ճանապարհի մեջ են, որ խոսում են Լեռնային Ղարաբաղի հայության, անվտանգության և իրավունքների մասին, այլ ոչ թե Լեռնային Ղարաբաղի ճանաչման մասին։ Եթե խոսեին Լեռնային Ղարաբաղի ճանաչման մասին, տրամաբանական կլիներ շնորհավորանքը, բայց այն խոսույթի, ինչ այսօր օգտագործվում է դիվանագիտական սեղանին, ինձ թվում է հենց այդ խոսույթից է ելնում չճանաչման գործողությունը։ Եվ Ստեփանակերտում դա ինչպես է ընկալվում, այլ ինչպես ընկալեցիք որպես ազգային ժողով, որը ընտրել է նախագահ։ Տեսեք, իմ ընկալումը ես արդեն ասացի, որ իմ ընկալումը ազգային ժողովի մասին, կարծում եմ, եթե պաշտոնական պատասխանի կարիք լիներ և պաշտոնական այդ ընկալումը ձևակերպելու կարիք լիներ, կձևակերպեին, եթե չեն ձևակերպել ոչ նախագահի ինստիտուտի մակարդակով և ոչ ազգային ժողովի մակարդակով, ուրեմն այդ կարիքը չեն տեսել։ Ըմբռնումով են մոտենում։ Խոսենք այսօրվա նորությունների մասին, առաջին շարքում հումանիտար բեռն է Ռուսաստանի Դաշնությունից։ Անոնսավորվեց մի քանի օր առաջ, եկավ, կարծես թե հապաղեց մի պահ Ադրբեջանում, հետո այսօր առավոտյան ակնաղդամ Ստեփանակերտ ճանապարհով հասել է Ստեփանակերտ, բայց ինչպես ասում են, բեռը հասել է, հարցականները դեռ շատ են։ Ինչ կարող ենք ասել այդ թեմայով առանց լրացուցիչ փակագծեր բացելու։ Կարծում եմ առանձին ակնա Ստեփանակերտ ճանապարհի բացման մասին, կամ թեկուզ վաղը մյուսօր արդեն արդիական է դառնալու երկխոսության բանակցային օրակարգի մասին, առանձին խոսելը ճիշտ չէ, որովհետև սա ընդհանուր տեղի ունեցող իրադարձությունների էլեմենտներ են, և առանձին էլեմենտների քաղաքական գնահատական տալուց վստահաբար համոզված եղեք, որ հնարավոր չէ օբյեկտիվ լինել։ Հիմա եթե ակնա Ստեփանակերտ ճանապարհը բացվում է և բացվում է ռուսական Կարմիր խաչի համար, հաջորդ քայլով օրինակ բացվում է Լաչինի Միջանցքը և ձեռք են բերվում հավելյալ պայմանավորվածություններ, այս պայմանավորվածությունները և հետագա մեր պատկերացումների հստակ օրակարգն ու ճանապարհային քարտեզը մեզ կարող են հնարավորություն տալ Արցախը հայկական պահել, բայց եթե սրանք դրվագային ինչ-որ քայլեր են, առանց տարբերության թե դրվագային քայլերը ինչպիսի ռոպեական հարցեր կարող են լուծել, այդ դրվագային քայլերը որևէ լավ տեղ մեզ տանել չեն կարող։ Հիմա կոնկրետ, իհարկե, շատ փակագծեր ես չեմ կարողանում բացել, ինչպես դուք նշեցիք, թե ինչ բանակցային գործընթացներ է գնում, ես ողջունում եմ ցանկացած քայլ, որը որ իր մեջ պետք է պարունակի որոշում և այդ որոշման համար պատասխանատվության աստիճան, ավելին ես ինքս էլ պատրաստ եմ այդ պատասխանատվության աստիճան մասնաբաժինը իմ վրա վերցնելու, բայց մի կարևոր պայմանով, եթե այդ քայլերի հաջորդականությունը ունենալու են տրամաբանական շարք, և այդ տրամաբանական շարքը տանելու է նրան, որ մենք կարողանալու ենք Արցախը հայկական պահել։ Ու ունենալու է երաշխավոր, որ հետևելու է, որ այդ պայմանավորվածությունները պահպանվեն։ Դուք մեկ շատ կարևոր արձանագրում արեցիք երաշխավորի վերաբերյալ, մենք պետք է ցավալիորեն արձանագրենք, որ երաշխավորների դեպքում էլ անգամ պայմանավորվածությունները չեն աշխատել, մենք տեսել ենք, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթ գոյություն ունի և այդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կյանքի չի կոչվում, մենք տեսել ենք… Բայց այդ փաստաթուղթը չուներ երաշխավոր, ուներ ստորագրող 3 կողմ։ Ուներ ստորագրող 3-րդ կողմ, կար միջնորդ… 3-րդ կողմ չէ, 3 կողմ ստորագրել են, ոչ մեկը դրա համար երաշխավոր չէր։ Կար միջնորդ կողմ, կար այդ միջնորդ կողմի հստակ պարտավորություններ արձանագրված փաստաթղթով, հստակ արձանագրված փաստաթղթով պարտավորություններ կան, կային կար Լաչինի Միջանցք իր կոնկրետ պարամետրերով, թե ինչպես պետք է այն գործի։ Մենք տեսնում ենք, որ այդ պարամետրերը խախտված են։ Հիմա պարտադիր չէ առյուծ նկարել և տակը գրել առյուծ։ Եթե տրված է, որ Լաչինի Միջանցքի պատասխանատվությունը ռուս խաղաղապահների ներքո է, տրամաբանական է, որ ռուս խաղաղապահները պետք է
որոշակի երաշխիքների համակարգ ստեղծեին, որպեսզի այդ լաչինի միջանցքը կոչվածը գործեր։ Հիմա տեսնում ենք, որ այդ լաչինի միջանցքը չի գործում։ Որպեսզի ինձ չմեղադրեն հակառուսականության մեջ, ապա նաև կանդրադառնամ երկրորդ կողմից ձեռք բերված պայմանավորվածություններին, կար հստակ առաջարկություններ բանակցային միջազգային ֆորմատի տակ բանակցություններ անցկացնելու վերաբերյալ արևմտյան կողմից, Երբ Արցախյան կողմը տվեց իր համաձայնությունը, հաջորդիվ ադրբեջանական կողմը հրաժարվեց, ի սկզբանե տված համաձայնությունից հետո հրաժարվեց այդ համաձայնությունից եւ մենք տեսանք, որ որևէ ճնշում միջազգային մյուս կողմի, այսինքն արևմուտքի կողմից չեղավ Ադրբեջանի վրա, ավելին Հագայի դատարանի որոշում եղավ, որը ինքը միջազգային իրավունքի տեսանկյունից պետք է երաշխիք լինի, ինչ որ որտեւ եթե չկա խաղի կանոններ միջազգային եւ խաղի կանոնների արձանագրման իրացում, ուրեմն այստեղ էլ երաշխիքներ գոյություն չունեն։ Իմ կարծիքով այս պահին միակ երաշխիքը հայ-ադրբեջանական պայմանավորվածությունների միակ երաշխիքը կարող է լինել հաջորդ պայմանավորվածությունները։ Այսինքն դրա համար եմ ես շեշտում, որ առանձին դետալային պայմանավորվածությունները մեզ ոչ մի բան չեն կարող տալ, բացի խլելուց։ Այս դրվագում մենք ինչ ունեցանք։ Ունեցանք ռուսական կարմիր խաչի մեքենան ակնաղդամից եկավ Ստեփանակերտ եւ հնչեց Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը, որ զուգահեռ բացվում է կարմիր խաչի կողմից հումանիտար բեռնափոխադրումների համար Բերձորի կամ Լաչինի միջանցքը։ Տեսեք, այնտեղ նյուանսներ կա, օրինակ ադրբեջանական կողմը միաժամանակ պնդում է, որ բեռնափոխադրումները պետք է անցնեն իրենց օրենսդրության շրջանակներում, պետք է այնտեղ որոշակի հարկային համակարգի շրջանակներում եւ այլն։ Դրա համար ասում եմ, շատ հարցեր կան, որոնց պատասխանները ես ձեզ չեմ կարող տալ։ Եթե ունենայի այդ պատասխանի հարցերի պատասխանը այն առումով գոյություն ունի արդյոք փաթեթ եւ որ մենք այդ փաթեթով շարժվում ենք, ապա այդ դեպքում ես հարցականով չէի վերաբերվի այդ ամեն ինչին։ Դրա համար ասում եմ, եթե դա լինի դետալային լուծումներ, նույնիսկ ամենա լավագույն դետալային լուծումը, որ այդ պահին կարող է թվալ մեր համար, մեր ազգաբնակության համար լավագույն լուծում, ավարտվելու է բացական առումով, եթե լինի փաթեթային լուծում, պատկերացումներով լուծում, նույնիսկ ամենաբացական առաջի քայլը կարող է բերել դրական լուծման, որտեղ եթե դու նորից ասում, միջազգային խաղացողները վերջին պահին կարող են առևտուր անել Ադրբեջանի հետ եւ մեկ ուրիշ տարածաշրջանում ինչ որ մի բան վերցնել եւ դրա դիմաց ճիճել իրենց երաշխավորի պարտավորվածությունը ինչ որ հարցի շուրջ։ Դրա համար ասում եմ, միակ երաշխիքը դա հաջորդ պայմանավորվածություններն են։ Իհարկե մենք նաև հասկանում ենք, որ Ադրբեջանը նույնպես գերտերություն չէ եւ ինքն էլ պատկերացնում է, որ Լեռնային Ղարաբաղում կարող են լինել քաղաքական խմբեր, ուժեր, իշխանության եկած տարբեր խմբավորումներ, որոնց ներուժը կարող է օգտագործվել մեկ այլ աշխարհակաղակական կենտրոնի կողմից իրենց շահերը հաշվի առնելով։ Դրա համար էլ իրենց կարծում իրենց նույնպես ձեռնտու կլինի հաջորդ քայլերով պայմանավորված պայմանավորվածություններ ձեռք բերել, որտեղ խոշոր հաշվով զուտ վճարելու տեսանկյունից եմ ասում, կարծում եմ մեր հետ պայմանավորվածություններ ձեռք բերել է իր համար ավելի ձեռնտու կարող է լինել, քան թե ինչ որ աշխարհակաղակական կենտրոնի հետ պայմանավորվածություններ ձեռք բերել է, որը կարող է պահանջել ավելին, քան թե մենք։ Ունենք մի խումբ քաղաքացիներ, առնվազն որոնք դեմ են անկախ ցանկացած տիպի պայմանավորվածություններից, որ ակնաղդամից ինչ որ մեքենա բեր գա Ստեփանակերտ։ Այդ մարդկանց ինչպես եք բացատրում այս իրողությունը։ Ընդ որում այդ մարդիկ կամ հարում են, կամ ընդհանրապես քաղաքական ուժերի, որոնք վերջերս միասնաբար են հանդես գալիս։ Նույն Ազատ Հայրենիք ԿՄԴ-ը, Դաշնակցություն, Արդարություն, ԱԺԿ-ը։ Բավական կարևոր հարց եք բարձրացնում, որովհետև մի անգամ ծայրահեղ ձևակերպում եմ արել փակ հանդիպման ժամանակ, հիմա կարծում եմ այդ ծայրահեղ ձևակերպումը հանարենացնելու ժամանակը եկել է։ Մենք 8 ամիս գտնվում ենք շրջափակման մեջ եւ առնվազն արդեն մոտ 9 ամիս։ Այո, մոտ 9 ամիս եւ առնվազն 2 թե 3 ամիս արդեն լրիվությամբ շրջափակման մեջ ենք։ Եվ դեռևս այն ժամանակ, երբ Արցախի նախագահներ Արայիկ Հարությունյանը եւ հնարավոր էր ավելի լավ պայմաններով լուծումներ լինեին, դեռևս սկսած Կաշենի հանքի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների մասով,
Եղան քաղաքական ուժեր, հասարակական խմբեր եւ մարդիկ, որոնք որ նաեւ այդ ժամանակահատվածում բավականին բարձր պաշտոններ էին զբաղեցնում եւ կարմիր գծեր էին հայտարարում, այնուհետեւ մեկ ամիս հետո այդ կարմիր գծերը կանաչում էր եւ այդպես շարունակ հերթով եկան հասանք այսօրվա իրավիճակին, ինչ որ կա։ Հիմա դուք ճիշտ արձանագրում եք անում, որովհետեւ նաեւ քաղաքական establishment-ը ներկայացնող շատ դեմքեր ժամանակին հայտարարում էին, որ ակնայով ցանկացած բեռնափոխադրում իրենց համար կարմիր գիծ է, բայց այս պահին իրենք համենայն դեպս այն շրջանակներում, ինչպես ներկայացնում են իրենց սկզբունքների տեսանկյունից, այս պահին իրենք ընդունելի են համարում այս ճանապարհով այս մեքենայի անցումը։ Հիմա կարծում եմ զուտ քաղաքական մակարդակով այդ խոսույթի նվազում դուք էլ եք նկատել։ Այսինքն մնացել են այն մարդիկ, որոնք որ քաղաքական այդ թևերի ղեկավար կազմի մեջ չեն, բայց այդ մարդկանց մոտ տրամաբանական հարց է առաջացել, այդ ինչպես ստացվեց, որ մի քանի ամիս առաջ, այո, մի քանի շաբաթ, նույնիսկ մի քանի օր առաջ, որտեղ նաև քաղաքական հայտարարություններ են եղել, մի քանի օր առաջ քաղաքական հայտարարություններ են եղել այլ քաղաքական խմբերի ղեկավարների կողմից, այդ ու նաև Արցախի իշխանությունների անունից հայտարարություններ են եղել, որ մեր համար անընդունելի է ցանկացած ճանապարհի գործարկում, բացի Լաչինի Միջանցքի գործարկումը։ Կարծում եմ իրենց քաղաքական թիմակիցները լրիվությամբ օբյեկտիվ հարցեր ունեն տալու իրենց, եւ այդ օբյեկտիվ հարցերի պատասխանը պետք է տրվի նրանց, թե ինչու ստացվեց, որ այն ժամանակ մեզ ուղարկում էիք բլոկպոստեր տեղադրելու, հիմա այլևս դրա հնարավորությունը չկա, ինչ փոխվեց, եւ ամենակոշտ արձանագրումը ես կարծում եմ, որ բոլոր են մարդիկ, որոնք այս ընթացքում բլոկադայից տուժվել են նրանց երեխաներն ու իրենց մայրերը, այդ մարդիկ նույնպես հստակ հարցադրումներ պետք է ունենան այդ քաղաքական խմբերի ուժերի պետական պաշտոնյաններից, նախքին թե ներկա, տարբերություն չկա, ինձնից սկսած, որպեսզի դա չառանձնացնեմ, թե ինչու ստացվեց, որ մենք այսքան ժամանակ անցնում էինք զրկանքների գնով, եւ հետո մի պարզոր այն մարդիկ, որոնք որ հայտարարում էին կարմիր գծեր, մի պարզոր այդ նույն մարդիկ սկսեցին այլ քաղաքական տեսակետ հայտնել նույն հարցի վերաբերյալ։ Կարծում եմ հարցերը կտան, ամեն դեպքում հարցերը կան, ներքաղաքական թեմաներին անդրադառնանք, ի՞նչն է հաջորդելու նախագահի ընտրությանը։ Սովորական վիճակում հստակ է այսքանորից սա է լինելու, այսօր ունենք ոչ սովորական վիճակ եւ ունենք արդեն ընտրված նախագահ։ Հետո կարծում եմ ըստ բոլոր քաղաքական գործընթացի, նույնիսկ համաժողովրդական ընտրություններից հետո որևէ տարբերություն չկա, իհարկե տրամաբանական է, որ Արցախի նոր ընտիր նախագահը բացի քաղաքական թիմից նաեւ կառավարության թիմ կձևավորի, այդ կառավարության թիմում կունենա իր վստահելի մարդիկ եւ կփորձի իրացնել իր որոշումները, որտեւ կարծում եմ, որ Արցախի Հանրապետության նոր ընտիր նախագահին բավականին դժվար որոշումներ են սպասվում եւ այդ որոշումների ընթացքում իրեն պետք է լինելու ամուր թիմ, որ կարողանալու է իրացնել այդ որոշումները եւ կանգնելու իր կողքին։ Թիմը արդեն ուրվագծվում է։ Չեմ ուզում փակագծեր բացել, իմ կարծիքով այո, ուրվագծվում է։ Նո, ամեն դեպքում շանսերը որոշ բաներ նկատելու կան։ Կադրային նորությունները կարծես շատ չեն ուշանա, Արթուր Հարությունյանը Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության ղեկավարը որոշում է ընդունել պատգամավորական մանդատը վայր դնել։ Շատերը համոզված են, որ նա պետնախարարի ամենահավանական թեկնածուն է։ Ես էլ եմ այդպես կարծում։ Այն նույն լայն լիազորություններով, որով որ տված են վերջին պետնախարարները, ասենք Սամվել Շահրամանյանը, մինչ այդ Ռուբեն Վարդանյանը։ Իմ կարծիքով ոչ։ Իմ կարծիքով լինելու է կլասիկ պետնախարարի ֆունկցիաներ, բայց մնացած նյուանսները կարծում եմ, որ ավելի լավ կլինի, որ Արթուր Հարությունյանից հարցնեք, արդեն պետնախարար նշանակվելուց հետո երևա թե ինչ լիազորություններ կունենա։ Մինչ այդ, քանի որ խոսքը հենց ձեր խմբակցության մասին է, կարծում եմ արժի հարցնել, Արթուր Հարությունյանի հրաժարականից հետո ազատված մանդատին ով է հավակնում։ Ինչքան գիտեմ, այնտեղ հնարավորություն կա, որպեսզի հրաժարվեն, հրաժարվելու հնարավորություն ունեն։ Հիմա չեմ ուզում անուն ազգանուն տալ, որովհետև չգիտեմ ինչպեսի վերադասավորում է լինելու։ Դրա համար եկեք այդ հարցը դեռևս թողնենք օդում։
Շատ լավ, շնորհակալություն հետաքրքիր պարզաբանումների համար եւ հետաքրքիր զրույցի համար, պարոն Աղաբեկյան։ Ձեզ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ հարցազրույցի տեղավարում այսօր զրուցեցինք Արցախի Հանրապետության խորհրդարանի պատգամավոր Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Այսքանն էինք նախատեսել, մնացեք խաղաղությամբ։